Ես Տաիսյան եմ։ Erasmus Mundus համատեղ մագիստրոսական ծրագրի ուսանող եմ եւ մագիստրատուրայի վերջին կիսամյակի շրջանակներում գտնվում եմ Հռոմում, Իտալիայում։ Չգիտեմ, ես առհասարակ ինչքանով եմ հաջողակ այս կյանքում, սակայն կփորձեմ կիսվել մինչև օրս ունեցած իմ փոքրիկ հաջողություններով եւ սահմանել դրանց հասնելու իմ բանաձևը։ Նախ եւ առաջ հաջողության հասնելու համար պետք է հստակ պատկերացնել նպատակների այն սանդղակը, որին ձգտում եք հասնել, եւ որքան բարձր լինի այդ սանդղակը, այնքան ավելի մեծ կլինեն ավելիին հասնելու ձեր շանսերը։ Սակայն այստեղ չպետք է մոռանալ, որ սանդղակի այդ գագաթին հասնելու համար պետք է լինել համբերատար։ Ասել է թե տիրապետել փոքրիկ քայլերի նուրբ արվեստին։ Ես ինքս լինելով մարզից եւ ապա տեղափոխվելով Երևան եւ սովորելով ընդունվելով Բրյուսելի անվան պետական լեզվաբանական համալսարան, առաջին կուրսում այնքան էլ լավ չէի պատկերացնում, թե ինչ է պետք առհասարակ հաջողության հասնելու համար։ Եվ ինձ թվում էր, թե միայն համալսարանական առաջադիմությունը բավական է հետագայում լավ աշխատանք գտնելու եւ առհասարակ հաջողության հասնելու համար։ Սակայն շատ կարճ ժամանակում հասկացա արտահամալսարանական առաջադիմության կարևորությունը եւ արդեն երկրորդ կուրսում սկսեցի փոքրիկ կամավորական աշխատանքներ կատարել, անդամակցելով տարբեր հասարակական կազմակերպությունների։ Իսկ արդեն երրորդ կուրսում սկսեցի երկարաժամկետ եւ մասնագիտական կամավորական աշխատանքներ կատարել, որպես այդպիսին առաջին փորձը Սավետիք Իսահակյանի գրադարանի ֆրանկոֆոնիայի բաժնում էր, որտեղ ես սկզբում աշխատում էի փոքրիկների հետ, որպես ֆրանսերենի ակումբի ակումբավար, իսկ ապա արդեն մեծերի հետ, որպես ֆրանսերեն լեզվի դասավանդող։ Ապա զուգընթաց նաև թարգմանություններ էի կատարում Inlight հասարակական կազմակերպությունում, այդ ժամանակ երիտասարդ վերլուծաբանների հայաստանյան կենտրոն, ինչպես նաև Կազա շվեյցարական մարդասիրական հիմնադրամում նորից ֆրանսերեն ակումբի ակումբավար էի։ Կամավորական աշխատանքները շատ լավ սկիզբ կարող եմ համարել իմ մասնագիտական կարիերայի համար։ Երբ դու սովորելով լեզուն ընդամենը 2 տարի դու ինքդ ես արդեն փորձում մատուցել այն, կամ երբ քո անունը նշվում է հրապարակվող հոդվածի ներքևում որպես թարգմանիչ, կամ էլ երբ արդեն քո մասնագիտական լեզվով լեզվակրի հետ ակումբ ես վարում, դու գետ մի վայրկյան անգամ չես մտածում վարձատրության մասին, այլ ուղղակի երջանիկ ես եւ հաճույք ես ստանում այդ ամենից։ Իսկ արդեն 4-րդ կուրսի վերջին կիսամյակում համալսարանական գիտելիքների եւ կամավորական աշխատանքներից ստացված փորձի շնորհիվ, որպես արդեն լուրջ աշխատանք, սկսեցի աշխատել Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտում որպես էքսկուրսավար։ Անկեղծ ասած, մինչ այդ ես ինձ թանգարանային աշխատող երբևիցե չեմ պատկերացրել, սակայն ցեղասպանության թանգարանը ինձ համար մի այլ կարգի խորհուրդ ու նշանակություն ուներ եւ ինձ համար մեծ պատասխանատվություն էր հենց այնտեղ աշխատելը, որ ինձ տվեց մեծ փորձ եւ գիտելիք։ Ինձ համար դեռևս պատանեկան տարիքից երազանք ու նպատակ էր ուսում ստանալ եվրոպական երկրներից մեկում։ Եվ արդեն վերջին տարիներին, քանի որ որպես մասնագիտական լեզու ընտրել էի ֆրանսերենը, դե երևի տրամաբանական է, որ թիրախային երկիրը դարձել էր արդեն Ֆրանսիան։ Եվ քանի որ արդեն աշխատում էի ցեղասպանության թանգարանում, այսինքն մշակույթի ոլորտում, որոշեցի դիմել D++ այս ծրագրին Erasmus Mundus-ի, որի մասնագիտական լեզուն ֆրանսերենն էր, մասնագիտացումը մշակութային ժառանգության պաշտպանություն, եւ որը ինձ հնարավորություն տվեց լինել ուսանող ոչ միայն Ֆրանսիայում, այլ նաեւ պլյուս 3 այլ երկրներում՝ Պորտուգալիա, Ռումինիա եւ Իտալիա։ Իմ այս օրինակով ուզում եմ ցույց տալ, թե ինչպես են հաջողությունները շղթայված միմյանց, եւ թե ինչպես է ամեն անգամ մի փոքրիկ հաջողությունը դառնում հաջորդ ավելի մեծ հաջողության բանալին եւ տանում ձեզ դեպի ձեր նպատակների իրականացմանը։ Շատ կարեւոր է վստահել հաջողության հասնելու ճանապարհին, վստահել ձեր ուժերին եւ չթերագնահատել ինքներդ ձեզ։ Ես ինքս միշտ ինչ-որ բան անելուց առաջ վախենում եմ, անհանգստանում եմ, թերագնահատում եմ ինձ, սակայն հետո հասկանում եմ, որ եթե այս կամ այն բանին հասնելու համար իմ իսկ կարողության տեր մարդիկ կարողացել են հասնել, ապա ինչու ոչ ես, ինչու ես չեմ կարող։ Ուղղակի պետք է մշակել ճիշտ ճանապարհը դրան հասնելու համար։ Եվ որ ամենակարևորն է միշտ պետք է փորձել։ Սա ինձ համար շատ կարևոր նախապայման է, միշտ եթե անգամ շատ փոքր է հաջողության հասնելու
հավանականությունը միշտ պետք է ուղղակի փորձել, քանի որ այդպես դուք հետո չեք մտածի, որ կարող եք անել, սակայն չեք արել։ Հիշում եմ, երբ այս ծրագրին դիմելուց դեռևս 2 տարի առաջ մեր համալսարանում Erasmus Mundus-ի գրասենյակի հերթական տեղեկատվական հանդիպումներ, եւ ես ուղղակի դահլիճում նստած լսում էի, թե ինչպես են ուրիշները կիսվում իրենց փորձով, ես նույնիսկ չէի էլ համարձակվում, որ մի օր ես ինքս կարող եմ դիմել, անցնել այս ծրագիրը եւ սովորել միանգամից 4 երկրում, 4 համալսարանում։ Նույնիսկ այն ժամանակ, երբ արդեն անհրաժեշտ թղթերն էի պատրաստում ծրագրին դիմելու համար, ես չէի վստահում, կարող եմ ասել, չէի վստահում իմ ուժերին, սակայն միայն այն գաղափարը, որ ես գիտեի չդիմելու դեպքում ինձ ամբողջ կյանքում պետք է մեղադրեի, միայն այդ իսկ պատճառով ես ուղղակի որոշեցի գործել։ Հաջողության հասնելու ճանապարհին շատ կարևոր են մարդիկ, այն մարդիկ, ովքեր մշտապես քո կողքին են եւ քեզ ուժ են տալիս, ովքեր պատահում է, որ երբեմն քեզնից ավելի շատ են վստահում քո կարողություններին, քան դու ինքդ եւ իրենց դրական լիցքերով ուղղակի քեզ օգնում են, որ առաջ շարժվես։ Սակայն հարկ է նշել, որ կարող է նաեւ լինել հակառակը, այն է լինեն չարական մարդիկ, ովքեր կթերագնահատեն քեզ, ովքեր կասեն, որ դու չես կարող, սակայն դու այդ ամենից ավելի ուժեղ կդառնաս եւ կփորձես ապացուցել առաջին հերթին ոչ թե նրանց, այլ ինքդ քեզ, որ կարող ես եւ կհասնես միգուցե ավելի մեծ հաջողությունների։ Նույնիսկ անհաջողությունը կարող է երբեմն դառնալ հաջողության գրավականը։ Հաջողությունների այն շղթայում, որից խոսում էի, պարտադիր չէ, որ իրար հաջորդեն միայն հաջողությունները։ Կարող են լինել նաև անհաջողություններ, որոնք ոչ թե պիտի կտրեն այդ շղթան, այլ դարձնեն այլ ավելի ամուր։ Ես ինքս էլ այս պահին անցումային փուլում եմ, շուտով ավարտում եմ մագիստրատուրաս, շուտով նոր մարտահրավերներ, նոր անհանգստություններ, աշխատանքային փնտրտուքներ եւ այլն, սակայն կարելի ասել, որ փոքրիշատ է, քանի որ ունեմ արդեն նմանատիպ փորձ, ավելի դրական եմ տրամադրված եւ որպես վերջաբան ձեզ էլ խորհուրդ կտամ միշտ դրականը մտածել, քանի որ ինչպես գիտենք, մտքերը նյութականացվելու հատկություն ունեն եւ պետք է ուղղակի մտածել դրականը, սահմանել ձեր նպատակների սանդղակը, ամենակարևորը միշտ փորձել եւ հաջողությունը պարզապես կթակի ձեր դուռը։